Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն բացահայտել է կանխի գումարների շրջանառության հետ կապված մի շարք խախտումներ։ Տնտեսվարողները տուգանվել են անկանխի գործառույթների մասին ՀՀ օրենքը խախտելու համար, տեղեկությունը հայտնում է ՊԵԿ մամուլի ծառայությունը։ Տնտեսության մեջ առկա ստվերը նվազեցնելու ու թաքցված եկամուտները հարկային դաշտ բերելու նպատակով կոմիտեի աշխատակիցները ձեռնարկել են համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Մասնավորապես կազմակերպել են հարսանեկան միջոցառման նախապատրաստության մտածին արարողություն ու բացահայտել ստվերում աշխատող տնտեսվարողների։ Բոլոր ընկերություններում կանխավճարների մուծումից հետո չի տրամադրվել ՀԴՄ կտրոն ու չեն պահպանվել անկանխի գործառույթների մասին ՀՀ օրենքով սահմանված կանխի դրամով գումարի ընդունման սահմանափակումները։ Այսպիսով, ավտովարձույթի ծառայություններ մատուցող Millennium Suite ընկերությունից պատվիրվել են 4 ավտոմեքենա, ընդհանուր 860 դրամ արժեքով, որի համար կանխիկ վճարվել է 500 000 դրամ կանխավճար։ Սակայն գանձումից հետո չի տրամադրվել ՀԴՄ կտրոն և չեն պահպանվել անկախի գործառույթների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված կանխիկ դրամով գումարի ընդունման սահմանափակումները։ Արձանագրված տուգանքի չափը կազմել է 1 միլիոն դրամ։ Մոնամի ծաղկի սրահից պատվիրել են 3 միլիոն 500 դրամ ընդհանուր արժողությամբ հարսանեկան ձևավորում, որի համար առնվազն վճարվել է 1 միլիոն դրամ կանխավճար։ Գանձումից հետո կրկին չի տրամադրվել ՀԴՄ կտրոն։ Ընկերությունը տուգանվել է 990 000 դրամով։ Հարսանեկան տորթը պատվիրելու համար Agnes Cake ֆիրմայի անվամբ անձեռնարկատեր Agnes Ավակյանի հրուշակեղենի խանութից պատվիրվել է 1 100 000 դրամ ընդհանուր արժողությամբ հարսանեկան տորթ, որի համար առնվազն վճարել են 500 000 դրամ կանխավճար։ ՀԴՄ կտրոնը կրկին չի տրամադրվել, տուգանքի չափը կազմել է 825 000 դրամ։ Go Travel ֆիրմային անվամ տուրիստական ընկերությունից էլ կոմիտեի աշխատակիցները պատվիրել են հարսանեկան ճամփորդություն դեպի Մալդիվյան կղզիներ մոտ 2.5 միլիոն դրամ ընդհանուր արժողությամբ, նախնական արձեռն վճարել են 500 000 դրամ, արձանագրված տուգանքի չափը կազմել է 700 000 դրամ։ Հարսանյաց հագուստի սրահից ՊԵԿ-ը պատվիրել է 500 000 դրամ ընդհանուր արժողությամբ հարսանեկան զգեստ, որի համար վճարվել է 100 000 դրամ կանխավճար։ Այս դեպքում էլ կտրոն չեն տրամադրել։ Արձանագրված տուգանքի չափը կազմել է 206 150 ՀՀ դրամ։ Հարսանյաց հանդիսավորների զույգին, որոնք հաշվառված են որպես անհատ ձեռնարկատեր Տարոն Իսպիրյանը, որը հայտնի է Ponch մականունով, և անհատ ձեռնարկատեր Տամարա Պետրոսյանը, առաջարկել են վարել հարսանեկան հանդիսությունը, որի դիմաց պահանջված գումարը կազմել է 2 միլիոն դրամ։ Այդ նպատակով կանխիկ վճարվել է 500 000 դրամ։ Զույգը տուգանվել է 1 միլիոն դրամով։ Նշենք, որ այս տարվա հուլիսի 1-ից ուժի մեջ է մտել անկախի գործառույթների մասին օրենքը, համաձայն որի պետական կամ համայնքային բյուջեներից եւ այդ բյուջեների կատարվող ցանկացած վճարում, նաեւ նոտարական ու փաստաբանական ծառայությունների վճարները կատարվում են անկախի եղանակով, իսկ 300 000 դրամը գերազանցող գործարքները միայն անկախիկ պետք է իրականացնեն նաեւ քաղաքացիներն ու անհատ ձեռնարկատերերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։